պարոն Սարգսյան, ձեզ նկարներ ուղարկեցի, նոր դրած կանգառասրանները, այդ նստարանները արդեն ժանգոտած է։ Հետ երաշիքային սպասարկման ունենք, չէ՞, ժամանակահատված ունենք, ուրեմն ծանոցում եք, ինձ զեկուցում եք, որ ծանոցել եք, չեն անում, երաշիքները բանը կանում, քաշում եք։ Գնումների վարձում խնդրում եմ տրանսպորտի վարձանը օգնեք, այդ երաշիքները որպեսզի կարող են ամբողջությամբ քաշեն։ Մեկ է կանգառներ կա, որ այդ կանգառները չի տեղադրվում, ժամկետը անցել են, չէ՞։ Այո։ Երբ են պատրաստում տեղադրվեն, մի շաբաթ 10 օր առաջ։ 10 օր էին խոստացել, 10 օր երբ անցնում։ Ուրեմն այս շաբաթ չեն դնում, էլ չենք սպասում, պան Սարգսյան։ Շատ լավ։ Երաշխիքները նույնպես էլի քաշում եք, այսինքն կարգ ու կանոն պետք լինի, էլի չենք կարա այդպես բանանենք։ Սպասենք, տենենք երբ են բանանելու։ Նաև մյուս հանձնարարականը ձեզ բոլոր կանգառներով պարոն Բաբինյանը մոտից գնացել նայել են, բոլոր կանգառներով նայում եք ու տեղադիրքը այդ որպես հանձնարարական ֆիքսեք, տեղադիրքերի մասով տալիս եք եզրակացություն, այդ նոր տեղադրված կանգառասրանները։ Շատ լավ։ Խայտառակ վիճակը, ես երեկել եմ մի քանի տարբեր տեղատեսել, որ անհասկանալի է, ոնց են տեղադրվել այդ կանգառները։ Պետք է տրանսպորտից չհասկացող մարդ ունենալ, այլ ի՞նչ, որ դա չպետք է լինի կանգառասրան։